Փաշինյանի նարատիվները ունեն լուրջ մրցակից, դա հայ առաքելական եկեղեցու նարատիվներն են։ Պնդումներ վերցնենք։ Ահա, դիսկուրսները։ Եւ դրանով ինքը մա ուզում է կազմաքանդի այդ կառույցը, կազմաքանդի դրա համազգային նշանակությունը, ստեղծի իր համար Հայաստանի հայ առաքելական եկեղեցի կամ Հայաստանի ինչ-որ մատ կրոնական կազմակերպություն, որը նաև կկոչվի հայ առաքելական եկեղեցի եւ ենթարկեցնի եւ ենթարկեցնի իրեն, էլի, որ ինքը կարողանա դա վերահսկել, որ հիմա նոր ամենայն հայոց կաթողիկոսն էլ այս նախագահի, գլխավոր դատախազի եւ պարլամենտի խոսնակի պես ինչ որ անորոշ եւ անհասկանալի անդեմ արարած լինի եւ պատարագի ժամանակ պարբերաբար, օրինակ, հիշատակի Նիկոլ Փաշինյանի անունը, պատարագի ժամանակ խոսի այդ կեղծ խաղաղության մասին։